Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Վստահ եմ, այս հարցը շատ է հնչել, բայց խոսելով Հոլոկոստի եւ ցեղասպանության հարցին, չենք կարող շրջանցել այն հարցը, թե ըստ ձեզ, հա, ինչու Իսրայելը չի ճանաչում հայոց ցեղասպանությունը եւ արդյոք այդ հակասեմիտիզմի պայքարում, հա, դեմ պայքարում կարող է Իսրայելը հաղթել չճանաչելով հայոց ցեղասպանությունը։ Իհարկե տարբեր պատճառներ կան չճանաչելու։ Սկսած մարդիկ, պատմաբաններ, քաղաքացիներ, ովքեր ուզում են հրեական Հոլոկոստի բացառիկությունը պահպանել, ասելով, որ սա բացառիկ երևույթ էր պատմության մեջ, երբևէ չի եղել։ Բայց ասում դալիներ ինչ որ մի դրական, ինչ որ մի հաղթանակ իմաստ ունենալ, այս գիտեք, շատերի համար բացառիկ ցեղասպանված լինելը մի տեսակ անգամ վատի բացառիկ լինելն է լավ, տեսեք, Հեյդար Ալիևը արեստականորեն ստեղծեց այդ Խոջալույի օրը, ադրբեջանական ցեղասպանության օր, որը չէ, որտեղ իրանք ամեն ինչով դուզում են հայերին նմանակեն, անգամ այդ դժբախտության հարցում, էլի որ հայերը եթե ունեն ցեղասպանության օր, մենք էլ հիմա եթե մինչև իսկ մենք Խոջալույի դեպքերը համարենք ըստ ադրբեջանական նկարագրության, որը այդպես չէ, եւ երթվել, այնենք ասում են 618 քաղաքացիական անձ սպանվել է, հասկանում եք, պատերազմի դաշտում, պատերազմի այսպես կրակի տակ 618 քաղաքացիական անձի սպանությունը երբևէ չի կարող դիտարկվել ցեղասպանություն, դա անգլերեն տերմին կա, collateral damage, այսինքն արցանցյալ վնասը, դա միշտ այսպես համարում են, եթե դու քաղաքի վրա հարձակում պետք է կատարես, ինչ այդ collateral damage-ը կլինի, այսինքն ինչքան շենք կավիրվի, ինչքան քաղաքացիական անձ կսպան եւ այլն, ես չեմ ասում, որ Խոջալույի նախ, գիտեք, սպանվողները դրանք ադրբեջանցիներ չէին, դրանք մեսխեցի թուրքեր էին, երկրորդն էլ դրանք սպանվել են ոչ թե Խոջալույում, այլ բավականին հեռու, եւ սպանվել են հենց իրենց իսկ կրակով, բայց ես ասում եմ, այստեղ ինչ է ցեղասպանության բացառիկության պահը, որ հայերը բացառիկ չլինեն, դա է այդ բացառիկության խնդիրն է, բայց կարծում եմ պետության համար, Իսրայել պետության համար հիմնական գործոնը դա Թուրքիայի հետ հարաբերություններ չփչացնելու հարցն է եղել։ Չմոռանանք, որ երկար տասնամյակներ Իսրայելը միակ մուսուլման պետությունն էր, որ Իսրայելի հետ ուներ բավականին, այսպես են, բարիդրացիական հարաբերություններ։ Ուրիշ հարցը, որ Իսրայելը պարտավոր է ճանաչել, որովհետև եթե դու ուզում ես, որ ամբողջ աշխարհը դատապարտի քո նկատմամբ կատարված հանցագործությունը, նմանատիպ հանցագործություն դու եւս պիտի դատապարտես, եւ պիտի ասեմ, որ իսրայելական բավականին թվով գիտնականներ եւ իսրայելական հասարակությունը, ինչպես մի անգամ ասեց Յակով Կեդմին, որ Իսրայելը այդ մակարդակով ընդունել է, այսինքն հասարակության, գիտական եւ այլն, Իսրայելը չի ընդունել պետական մակարդակով, այսպես ասեն, որտեղ տարբեր բաներ կա, գիտեք, հասարակություններ կա, որ պետական մակարդակով ընդունել են, բայց այդտեղ հասարակությունը տեղյակել չի հայոց ցեղասպանության մասին, պարզապես ինչ քաղաքական պաճառներով։ Հիմա ես վստահ եմ, որ եթե հարաբերությունները շարունակեն վատանան Թուրքիա հետ Իսրայելի, դա ճանաչելու է հայոց ցեղասպանությունը, ինչպես ցավոք սրտի երկրների մեծ մասը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1-6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։